Ինչպես պետք է տնային հանձնարարությունը ուսուցչին ուղարկի Ջերեմիասը, եթե դրանք կազմպատրաստ են, բայց իրենց գյուղում ինտերնետ չկա։ Ավստրալիայի Սանտա Իզաբել գյուղի ամենաճարպիկ բնակիչը 7-ամյա Ջերեմիասը մտածելու բան չունի, քանի դեռ ազնվական չորքոտանու հետ է ընկերություն անում։ Իմ ձիու անունը Պելուդո է։ Նրա հետ գնում եմ այդ բլուր ու Մարիա Աքսելիադորային ամբողջ օրվա աշխատանքս եմ ուղարկում։ Լալոմա Բլուրը, որի մասին պատմում է Ջերեմիասը, լապամպայում է իր տնից 30 կիլոմետր հեռու։ Պելուդոն Ջերեմիասին արագ հասցնում է այդ բլուրը։ Երբ տղան ազդանշան է ստանում, ուրեմն հասել է, կապ կա։ Տիկին, ես ուղարկել եմ տնային աշխատանքը, կարող եք ստուգել, անմիջապես գրում է Տիկին Աքսիլիադորային։ Այսպես ամեն օր։ Երբ կորոնավիրուս կոչվածը չկար ու երեխաները մարդավարի դպրոց էին գնում, Ջերեմիասը տուն հասնելուն պես դեռ հաճ չկերած նստում էր դասերին։ Երկար ժամանակ է, ինչ Ջերեմիասի կյանքում Պելուդոն կա, քանի դեռ այդպես է, հոր կարծիքով Ջերեմիասը երբեք խնդիր չի ունենա։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։